Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Ամերիկացիների վստահությունը նվազել է պետական կառույցների նկատմամբ։ Օբաման աղետ է որակել իրավիճակը սահմանին։ Խոշոր վթար Փամդելում։ Հայաստանում էլեկտրաէներգիան կթանկանա։ Ադրբեջանցիների դիվերսիան ձախողվել է։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Նախագահ Բարակ Օբաման պաշտոնապես առաջադրել է Procter & Gamble ընկերության նախկին ղեկավար Ռոբերտ Մակդոնալդին վետերանների հարցերով նախարարի պաշտոնում։ Օբաման 61-ամյա Մակդոնալդին բնութագրել է որպես պրագմատիկ և ունայնությունից զուրկ մարդու։ Մակդոնալդն իր հերթին խոստացել է, որ Սենատի կողմից իր թեկնածության հաստատման դեպքում ինքը կփոխակերպի վերջերս աղմկալի քաղաքական սկանդալի կենտրոնում հայտնված նախարարության աշխատանքը։ Նախկին ղեկավար Էրիկ Շինսենկին ստիպված եղավ մայիսին լքել պաշտոնը։ Սկանդալը հասունացել էր այն բանից հետո, երբ պարզվել էր, որ Արիզոնայում առնվազն 40 նախկին զինծառայողներ մահացել են գերատեսչական բժշկական հաստատություններում անհրաժեշտ օգնության ուշացման պատճառով։ Ստուգումները ցույց են տվել, որ հիվանդանոցների աշխատակիցները կեղծել են վետերանների սպասարկմանը սպասելու վերաբերյալ ժամկետների փաստաթղթերը։ Gallup Institute-ը ամփոփել է հասարակական վերջին հարցումների արդյունքները, որոնք վկայում են ամերիկացիների շրջանում երկրի նախագահի գերագույն դատարանի և կոնգրեսի նկատման վստահության անկման մասին։ Ամերիկացիների վստահությունը նախագահության ինստիտուտի վերաբերյալ նվազել է, հասնելով 6 տարվա նվազագույնին, 29% ասվում է ինստիտուտի կայքում։ Վստահության ռեկորդային ցածր մակարդակ է գրանցվել գերագույն դատարանի նկատմամբ 30% և կոնգրեսի նկատմամբ 7%։ Այս տարի ամերիկացիների աչքից առավել շատ է ընկել Սպիտակ տունը, ամբողջ 7 կետով։ Կոնգրեսի նկատմամբ վստահությունը նվազել է 3 կետով, գերագույն դատարանի նկատմամբ 4 կետով։ Թիմոթի Ռեյմերին Օկլահոմայի կոնգրեսում պրայմերիզում պարտությունից հետո հայտարարել է, որ իր ավելի հաջողակ հակառակորդ Ֆրենկ Լուկասը իրականում վաղուց մահացել է, իսկ նրա փոխարեն ընտրություններին մասնակցել է նրան նմանակը։ Մրիի խոսքով սուտ Լուկասին տրված ձայները իրական չեն։ Երբ հունիսի 24-ին տեղի ունեցած պրայմերիզում Մրիին հավաքել է ընտրողների ձայների ընդամենը 5%-ը, նրա կայքում մամլո հաղորդագրություն է հրապարակվել քվեարկության արդյունքների վերանայման պահանջով։ Փաստաթղթում ասվել է, որ ձայների 82%-ը ստացած Ֆրենկ Լուկասը իրականում սպանվել է 2011 թվականին Ուկրաինա այցի ժամանակ։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ Լուկասի մահվան և նրա փոխարեն նմանակի օգտագործման փաստը լայնորեն հայտնի է։ Մրին հայտարարել է, որ Լուկասը և մի քանի այլ կոնգրեսականներ վկաներին ներկայությամբ կախաղան են բարձրացվել Ուկրաինայի հարավում։ Լուկասը իր հերթին հերքում է սեփական մահվան մասին տեղեկությունը։ Իմ մասին շատ բան են ասել, բայց դեռ երբեք չէին մեղադրել, որ ես ռոբոտ եմ կամ նմանակ, ասել է Լուկասը, նշելով, որ երբեք չի եղել Ուկրաինայում։ Օբաման աղետ է որակել իրավիճակը սահմանին։ Դիտենք մանրամասները։ As we speak, there are enough Republicans and Democrats in the House to pass an immigration bill today. Միացյալ Նահանգների սահմանների մոտ անօրինական գաղթյալների կուտակման կապակցությամբ ստեղծված իրադրությունը վերածվել է իսկական հումանիտար ճգնաժամի։ Նախագահ Բարակ Օբաման այդ մասին հայտարարել է ելույթ ունենալով Վաշինգտոնում։ Մենք իսկական հումանիտար ճգնաժամ ենք ստացել սահմանին, որը սոս կընգծում է քաղաքականությունը մոռանալու և ներգաղթի բարեփոխումը մեկընդմիշտ նորմալացնելու անհրաժեշտությունը, ասել է Միացյալ Նահանգների ղեկավարը։ Նա հիշեցրել է, որ վերջին շաբաթներին մենք սահմանին նկատել ենք երեխաների վիթխարի կուտակում, առանց չափահասների ուղեկցության, որոնց այստեղ և այլ երկրներ են տանում ստրկավաճառները։ Օբաման նշել է սահմանի պահպանության ուժեղացման նողված միջոցառումների անհրաժեշտությունը։ Ես նամակ եմ հղել կոնգրեսի ղեկավարներին այս հումանիտար մարտահրավերի շտաբ վերացման հարցում համագործակցելու և նահանգների սահմանապահ ծառայությանը օժանդակելու առաջարկությամբ, որի աշխատակիցները ամեն տարի Լատինական Ամերիկայի երկրներից 100 հազարավոր ներգաղթյալների են արտաքսում երկրից, որոնք փաստաթղթեր չունեն իրենց մոտ, ասել է նա։ Նախագահը հույս է հայտնել, որ կոնգրեսի ներկայացուցիչների պալատը վերահսկող հանրապետականները մի կողմ կթողնեն
կհայտնեն քաղաքականությունը և կգործեն։ Նա նամակ է հղել կոնգրեսի առաջնորդներին հրատապ մարդասիրական մարտահրավերի վերացման շուրջ համագործակցության առաջարկով և այդ նպատակով խնդրել $2 միլիարդ. Protecting public safety and deporting dangerous criminals has been and will remain the top priority, but we are going to refocus our efforts where we can to make sure we do what it takes to keep our border secure. Միացյալ Նահանգներն Իրաք է ուղարկում ամերիկացի ևս 300 զինծառայողի Բաղդադում ամերիկյան դեսպանատան անվտանգությունը ամրապնդելու համար։ Այդ հավելյալ ուժերի ներկայությունը դեսպանատանը կօգնի հետագայում էլ իրականացնել իր դիվանագիտական առաքելությունը, ինչպես նաև կօգնի Իրաքին դիմադրել գրոհայիններին, հայտարարել է Պենտագոնի մամուլի քարտուղար փոխձովակալ Ջան Քերբին։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Իրաք է ժամանել Միացյալ Նահանգների ռազմական խորհրդատուների առաջին խումբը։ Կանզաս նահանգի ոստիկանությունը ձերբակալել է 34-ամյա մի կնոջ սեփական բնակարանի հրկիզման կասկածանքով։ Տուն սղոսկած սարդից ազատվելու համար կինը փորձելով այրել նրան շենքում հրդեհ է առաջացրել, որը իր ուրիշների կյանքի համար սպառնալիք է դարձել։ Աղբյուրի տեղեկացմամբ Կանզաս նահանգի 34-ամյա բնակչուհի Ջինա Հաչինսը Գրիֆիթին քրեական պատիժ է սպառնում։ Սա նահանգներում նմանատիպ միակ դեպքը չէ։ Անցած տարի Տեքսասի բնակչուհին հրդեհել էր սեփական տունը, փորձելով կրակի միջոցով լուսավորել այն հատվածը, որտեղ օձ էր տեսել։ Գերագույն դատարանի որոշումը, դիտենք։ Միացյալ Նահանգների Գերագույն դատարանը որոշում է ընդունել, որը հարված է հասցնում նախագահ Բարակ Օբամայի բժշկական բարեփոխումներին, քանի որ այդ ծրագիրը համարվում է երկրի գործող նախագահի ներքաղաքական գլխավոր նվաճումը։ Այս որոշումը խարխլում է դեմոկրատական իշխող մեծամասնության դիրքերը։ Վեճի էությունը հանգում էր այսպես կոչված հակաբեղնավորման մանդատի սահմանադրականությանը։ Օրենքը նկատի ունի, որ նահանգների առևտրական կազմակերպությունները պարտավոր են իրենց աշխատողներին բժշկական ապահովագրության շրջանակներում միջոցներ տրամադրել հակաբեղնավորիչ միջոցների համար։ Այժմ Գերագույն դատարանը 5 ձայնով ընդդեմ 4-ի որոշել է, որ մասնավոր ընկերությունների ղեկավարները իրավունք ունեն վիճարկել այս պահանջը, եթե այն հակասում է իրենց կրոնական համոզմունքներին և հասնել իրենց համար այդ կանոնի չկատարմանը։ Ընդ որում կողմ ենք վիարկել Գերագույն դատարանի պահպանողական անդամները, ուստի որոշումը հարուցել է պահպանողական շրջանակների, հատկապես հանրապետական կուսակցության հավանությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Լոս Անջելեսի ոստիկանությունն հայտնել է, թե ձերբակալել, ապա գրավով բաց է թողել դերասան Ռոբերտ Դաունի կրտսերի որդուն թմրանյութեր պահելու կասկածանքով։ Ոստիկանության սերժան Դեյվ Վալենտայնն հայտնել է, թե Ինդիո Դաունին ձերբակալվել էր նախորդին, երբ Ուեսթ Հոլիվուդում նրա մեքենան խուզարկել էին ոստիկանները։ Նրա մեքենայից կոկային և թմրանյութ օգտագործելու սարքավորումներ էին հայտնաբերել։ Մեքենայում նրա հետ ևս 2 մարդ է եղել, սակայն ձերբակալվել էր միայն Ինդիոն։ Նա ազատվել է $10,000 գրավով, իսկ դատական նիստը նշանակված է օգոստոսի 29-ին։ Նշենք, որ օրենքի հետ խնդիրներ ունեցել է նաև նրա հայրը, 49-ամյա Դաունի կրտսերը, քանիցս ձերբակալվել է թմրանյութերի կախվածության համար և միայն 2000 թվականին նրան հաջողվել էր բուժվել կախվածությունից։ 2 մարդ զոհվել է, ևս 1-ը մարմնական վնասվածքներ է ստացել փամդելում խոշոր բեռնատարի և մարդատար մեքենայի բախման հետևանքով։ Վթարի պատճառով տևական ժամանակով փակվել է թիվ 138 մայրուղին։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության փոխանցմամբ վթարը եղել է 3 կեսգիշերին մոտ 60-րդ փողոցի մերձակայքում։ Ըստ փրկարարների 1 մարդ զոհվել է տեղում, մյուս 2-ին ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկներին չի հաջողվել փրկել նրանցից 1-ի կյանքը։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել պարզելու վթարի հանգամանքները, վթարի ստուժածների ինքնությունը չի հաղորդվում։
Լոս Անջելեսի ոստիկանության աշխատակիցների ուղղությամբ կրակել են paintball-ի գնդակներով։ Ոստիկանության փոխանցմամբ Holmberg բաժանմունքի ոստիկանները 3-3-ան ժամը 9:30-ի սահմաններում հուզարկություններ էին իրականացնում Boyle Heights-ի 3100 Fairmont Street հասցեում, երբ նրանց վրա կրակոցներ են արձակել։ Բարեբախտաբար որևէ ոստիկան չի վիրավորվել։ Իրավապահները շրջափակել են տարածքը որոնելով կասկածյալներին։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն են իրականացնում։ Ֆրանսիական բանկը հսկա տուգանք կվճարի։ Դիտենք տեսանյութը։ Ֆրանսիական BNP Paribas բանկը համաձայնել է Միացյալ Նահանգների կառավարությանը ռեկորդային 9 միլիարդ դոլար վճարել Սուդանի, Կուբայի եւ Իրանի դեմ սահմանված պատժամիջոցների ռեժիմի խախտման համար։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերը։ 2004-ից 2012 թվականներին BNP Paribas Միացյալ Նահանգների ֆինանսական համակարգի միջոցով կիրառել է միլիարդավոր դոլարների անօրինական փոխանցման բավական բարդ եւ լայն տարածված սխեմա, ասել է Հոլդերը, հավելելով, որ բանկը այսպիսով բազմիցս խախտել է նահանգների դաշնային կառավարության սահմանած պատժամիջոցները։ Բանկը գումարի մեծ մասը 7.91 միլիարդ դոլարը կվճարի մինչև ընթացիկ տարվա երկրորդ կիսամյակի ավարտ։ Բանկի ղեկավարությունն հայտարարել է, որ պատրաստ է վճարել մինչև 8 միլիարդ դոլար։ Միաժամանակ նահանգների սահմանած տուգանքը համարելով անընդունելի։ Վերջին տարիներին կառավարությունը խոշոր տուգանք են վճարել նաև այլ բանկեր։ Այսպես 2012 թվականին բրիտանական HSBC-ն վճարել է 1.9 միլիարդ դոլար։ Մեքսիկացի նարկոբարոնների փողերի լվացման, ինչպես նաև պատժամիջոցների ենթարկվող պետություններին ֆինանսական ծառայություններ մատուցելու համար։ Շվեցարական Credit Suisse 2.6 միլիարդ է վճարել ամերիկյան կառավարությանը հարկատուների մասին տվյալները թաքցնելու համար։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներ անց մի փոխեք ալիքը և կծանոթանաք հայաստանյան և միջազգային լրահոսին։ Travel. Այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամացի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծասակներին։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը 7 դոլար, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, Զանգարեն։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818 599-53 Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացման դեմ պայքարող քաղաքացիներ այսօր փորձել են 10 հոգով մտնել հանրային ծառայությունները կարգավորող Ազան ժողովի շենք եւ մասնակցել տվյալ հարցի քննարկմանը, սակայն նրանց արգելել են։ Ինշան բողոքի դրսում հավաքված քաղաքացիները նստել են Սարյան փողոցի երթևեկելի հատվածում եւ փակել ճանապարհը։ Ոստիկանները փորձել են մի քանիսին բերման ենթարկել, սակայն Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանն հայտարարել է, որ այսօր ոչ մեկին բաժին չեն տանելու։ Քաղաքացիներին ոստիկանները ուժով մոտեցրել են Մայթին։ Հունիսի 23-ին կայացած ակցիայի ժամանակ ոստիկանները դաժանաբար ցեցել էին ցուցարարներին բերման ենթարկել 27 մարդու, իսկ 3 հոգի մարմնական վնասվածքներ էին ստացել։ Նշենք, որ Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող անձնաժողովը ընդունել է էլեկտրոէներգիայի սակագները բարձրացնելու որոշումը, ըստ որի էլեկտրոէներգիան կթանկանա օգոստոսի 1-ից։ Այսօր ժամը 15-ի սահմաններում Հայաստանի պետական սահմանի հյուսիսարևելյան հատվածում Տավուշի մարզի Այգեձոր գյուղի մերձակայքում ադրբեջանական զինված ուժերը դիվերսիոն հետախուզական գործողության փորձ են ձեռնարկել։ Հակառակորդի դիվերսիոն հետախուզական խումբը օգտվելով առիթից, որ Մեհրաբի ուղությամբ մի տեղամասում մառախուղ է եղել, փորձել է ճեղքել հայ դիրքապահների պաշտպանական շղթան, ներթափանցել հայկական դիրքապահների թիկունք և շրջապատման մեջ գցել մեր զինվորներին, բայց հայ դիրքապահները շուտ են նկատել ադրբեջանցիների անցումը կատարելու փորձը և համապատասխան քայլեր ձեռնարկել։ Հասկանալով, որ հայ դիրքապահների կողմից իրենց դիվերսիոն փորձը աննկատ չի անցել, ադրբեջանցիները ինտենսիվ կրակ են բացել հայ դիրքապահների ուղությամբ։ Դիվերսիոն գործողության փորձը կասեցվել է, հայկական կողմից զոհեր և վիրավորներ չկան։ Այսօր հուլիսի 1-ին խոշոր և ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Երևանում։ Սեբաստիա և Վեգներ փողոցների խաչմերուկում բախվել են Մասիս քաղաքի բնակիչ 34-ամյա Արայիկ Խաչատրյանի վարած ՎԱԶ և Երևանի բնակիչ 31-ամյա Կարապետ Խարդալյանի վարած BMW մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով ՎԱԶ-ի վարորդ Արայիկ Խաչատրյանը տեղում մահացել է, իսկ նրա ուղևորներ 29-ամյա Ծովինար Պողոսյանը, 46-ամյա Նվարդ Պողոսյանը, 26-ամյա Արթուր Պողոսյանը և 9-ամյա Արմեն Խաչատրյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Մալաթիա բժշկական կենտրոն։ Մահացածին և վիրավորներին ավտոմեքենաներից դուրս են բերել քաղաքացիները։ Դեպքի վայրում հավաքվածներն ասել են, որ մահացածը և վիրավոր ուղևորները մասնակցելիս են եղել հարսանեկան արարողության, իսկ ավտոմեքենայում հայտնաբերվել են այդ մասին փաստող մեծ թվով իրեր։ Պարաշենկոն որոշել է անցնել հարձակման, դիտենք տեսանյութը։ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պարաշենկոն Դոնբասում կասեցրել է հրադադարի ռեժիմի գործողությունը։ Այդ որոշումը նա ընդունել է ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի նիստի արդյունքում։ Այսպիսով հրադադարի ռեժիմը, որը նախագահի կողմից հայտարարվել էր հունիսի 20-ին և երկարաձգվել մինչև հունիսի 30-ին, երեկոյան ժամը 10-ը այլևս չի գործում։ Մենք հարձակվելու ենք և ազատելու ենք մեր հողը։ Հրադադարի ռեժիմը չերկարաձգելը մեր պատասխանն է ահաբեկիչներին, զինյալներին, կողոպտիչներին, բոլոր նրանց, ովքեր ծաղրուծանակի են ենթարկում խաղաղ բնակչությանը, ովքեր կազմալուծում են տարածաշրջանի տնտեսությունը, նշել է նախագահ ժողովրդին հղած ուղերձում։ Մեր խաղաղ ծրագիրը, որպես ռազմավարություն, Ուկրաինայի և Դոնբասի համար ուժի մեջ է մնում։
Խոսքը վերաբերում է զինաթափմանը եւ իշխանության ապակենտրոնացմանը եւ ռուսաց լեզվի ազատ գործածությանը եւ կորսված բնակարանները պետության հաշվին վերականգնելուն եւ Եվրամիության հետ համատեղ նոր աշխատատեղերի ստեղծման ծրագրին։ Մենք նույնիսկ ցանկացած պահի պատրաստ ենք վերադառնալ հրադադարի ռեժիմին, երբ տեսնենք, որ բոլոր կողմերը կատարում են խաղաղ ծրագրի հիմնական կետերը, հայտարարել է Պարաշենկոն։ Ուկրաինայի նախագահ հեռախոսազրույցներ է ունեցել կանսլեր Անգելա Մերկելի, պետքարտուղար Ջան Քերրիի և Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի հետ, որոնց ընթացքում նրանց տեղեկացրել է Հանրապետության հարավ-արևելքում հրադադարի ռեժիմի գործողության կասեցման մասին։ Կոստա Ռիկայի իրավապահ մարմինները երկրի խաղաղօվկիանոսյան ափի մոտ կալանել են ոչ մեծ մինա, որի վրա շուրջ 2 տոննա կոկաին է եղել։ Ինչպես հայտնել է երկրի հանրային անվտանգության նախարար Սելսո Գամբոան, նավը կալանվել է թմրանյութերի մաքսանենգության դեմ պայքարի հատուկ գործողության արդյունքում։ Հայտնի է, որ նավը կալանվել է Կոստա Ռիկայի ծովափից 500 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Իսլա դել Կոկո կղզու շրջանում։ Անլեգալ բեռը հաջողվել է բռնագրավել Միացյալ Նահանգների առափնյա պահպանության ուժերի աջակցությամբ։ Նավի 4 հոգուց բաղկացած անձնակազմը ձերբակալված է։ Մաքսանենգները հաճախ են փորձում Կոստա Ռիկայի տարածք և ափամերջ ջրերը օգտագործել Հարավային Ամերիկայից նահանգներ թմրանյութերի խմբականակներ տեղափոխելու համար։ Ըստ պաշտոնական տվյալների, միայն այս տարի այդ երկրում բռնագրավել է շուրջ 17 տոննա կոկաին։ Մեքսիկայի Թլատլա քաղաքում զինված անձին կրակ են բացել զինվորների վրա, որի պատճառով սկսած փոխհրաձգության արդյունքում զինվորները սպանել են 27 մարդու։ Այս մասին հայտնել է Պաշտպանության նախարարությունը։ Զոհերի թվում եղել է 21 տղամարդ և 1 կին։ Զինվորներից մեկը վիրավորվել է։ Ինչպես հայտնել են իրավապահները, նրանք բռնագրավել են տարբեր զենքեր, այդ թվում ավտոմատ հրացաններ և ատրճանակներ։ Հաղորդագրությունում ասվում է, որ զինվորները փրկել են նաև 3 կնոջ, ովքեր ասել են, որ իրենց առևանգել էին։ Սարկոզին ձերբակալել են, դիտենք մանրամասները։ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին ձերբակալել են կոռուպցիայի գործով ցուցմունք վերցնելու համար։ Ռոյթերսն հայտնում է, որ Սարկոզին Թանթեր քաղաքի բաժանմունքում է։ 2013 թվականին Ֆրանսիայում կարճվել էր Նիկոլա Սարկոզիի նկատմամբ հարուցված գրգործը, որին մեղադրում էին Լորիալի նախկին ղեկավար Լիլիան Բետանկուրի վստահությունը չարաշահելու և 2007 թվականի նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում նրանից գումար ստանալու մեջ 2014 թվականի մայիսին ընդդիմադիր միություն հանուն ժողովրդական շարժման կուսակցության բարձրաստիճան անդամը խոստովանել էր, որ 2012 թվականի նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում Սարկոզիի հաշիվների հետ կապված մանիպուլյացիաներ է կատարել։ Իր հերթին կուսակցության նախագահի խորհրդական Ժերոմ Լավրիեն հերքում էր այդ մանիպուլյացիաների անօրինականությունը։ Միացյալ Նահանգներում երիտասարդների ավելի քան 2/3-ը պիտանի չէ զինվորական ծառայության համար, նույնիսկ այն դեպքում, երբ նրանք ցանկանան ծառայություն անցնել։ Wall Street Journal-ի փոխանցմամբ այդ իրադրությունը կասկածի տակ է դնում զինվորների հաջորդ սերնդի արդյունավետությունը, նույնիսկ այն դեպքում, եթե նահանգները սկսի իր զորքերը դուրս բերել հակամարտությունների գոտիներից։ Երիտասարդների մեծ մասը չի կարողանա զինվորական ծառայություն անցնել մի քանի պատճառներով. ներառյալ ճարպակալումը, միջնակար կրթության մասին վկայականի բացակայությունը, առանձնապես ծանր հանցագործությունների համար դատվածությունը, ինչպես նաև ուշադրության պակասի և գերակտիվության բուժման համար հատուկ պատրաստուկների օգտագործումը։ Պաշտպանության նախարարության գնահատումների համաձայն 17-ից մինչև 24 տարեկան 34 միլիոն երիտասարդների 71%-ը չի կարող հավակնել զինված ուժերում ծառայելուն։ Ընդ որում այս թիվը չի ներառում նրանց, ովքեր պարզապես արտաքին ստանդարտներին չեն համապատասխանում դաջվածքների կամ արտաքին այլ նշանների պատճառով։ Ուժգին ջրհեղեղներ Հարավային Ամերիկայում, դիտենք տեսանյութը։ Ուժգին ջրհեղեղների պատճառով Հարավային Ամերիկայի մի քանի երկրների տարհանված բնակիչների թիվը գերազանցում է 360 000-ը։
Հորդարատ անձրևները զանգվածային հեղեղումներ են հարուցել Բրազիլիայի հարավում։ Ամենից շատ տուժել է Սանտա Կատարինա նահանգը։ Աղետը վնասել է 39 համայնքների, որոնցից 15-ում արտակարգ դրություն է սահմանվել։ Ավելի քան 40,000 մարդ լքել է իր տները։ Հեղեղները մոլեգնել են Ռիո Գրանդի դու Սուլ նահանգում եւս։ Տուժել է 60 համայնք, 10,000 մարդու տարհանել են։ Որոշ տներ լրջորեն վնասվել են։ Վերջին տվյալներով առնվազն 300,000 մարդ տարհանվել է Պարագվայում, մոտ 50,000-ը Բրազիլիայում, 12,500-ը Արգենտինայում։ Արգենտինայում բնության տարերքը 2 մարդու կյանք է խլել։ Ջրհեղեղից առավելապես տուժել է Պարագվայի մայրաքաղաք Ասունսյոնը։ Երկու շաբթի տեղի իշխանություններն հայտարարել են, որ իրադրությունը քաղաքում մոտ է աղետային մակարդակի։ Ասունսյոնից արդեն մոտ 76,000 բնակիչ է դուրս բերվել։ Օտարևտաբանները կանխատեսում են, որ ջրի մակարդակը գետերում աստիճանաբար կնվազի, սակայն տարվա վերջին անձրևների ավանդական սեզոնին Պարագվայում կրկին սպասում են ուժեղ ջրհեղեղների։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ը գրում է, թե Watchdog հասարակական կազմակերպությունը հրապարակել է զեկույց, համաձայն որի 28 նահանգներում հայտնաբերվել է 695 միլիոն մարդ, ովքեր գրանցված են այնպես, որ անհրաժեշտության դեպքում հնարավորություն ունենանք վերարկելու ավելի քան 1 տեղում։ 28 նահանգներում հաշվում է մոտ 7 միլիոն ընտրող, ովքեր գրանցված են ավելի քան 1 նահանգում։ Ըստ այդմ, չեն ստուգվել այնպիսի խիտ բնակեցված նահանգներ, ինչպիսիք են Քալիֆոռնիան, Թեքսասը եւ Ֆլորիդան։ Կրկնակի ընտրողների պոտենցիալ թիվը կարող է 3-4 անգամ ավելի լինել։ Կազմակերպության ներկայացուցիչ Քենրիկ Վորդի կարծիքով, ընտրությունների համար պատասխանատու պաշտոնատար անձին գիտեն այդ փաստի մասին, սակայն չեն բարձրաձայնում։ Լե Ֆիգարոն հայտնում է, թե հունիսի 30-ին Չինաստանի Չենդու քաղաքում Յասին անունով պանդան երկվորյակ է ունեցել էգ և արու։ Արուն կշռում է 146 գրամ, էգը 117 գրամ։ Ներկայում նորածիններին պահում են ինկուբատորում։ Պանդաների մոտ միանգամից երկու ձագուկների լույս աշխարհ գալու հավանականությունը 30% է։ Վայրի բնության մեջ այս կենդանիները ապրում են միայն Չինաստանի տարածքում։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։